Բարև ձեզ, ես Նայիրի բժշկական կենտրոնի բժիշկ էնդոկրինոլոգ Նոնա Մարտիրոսյանն եմ։ Այսօր կխոսենք շաքարային դիաբետի հետ կապված առավել տարածված հարցերի շուրջ։ Շաքարային դիաբետը ինսուլինի բացարձակ կամ հարաբերական անբավարարության պայմանավորված քրոնիկ հիպերգլիկեմիան է, այսինքն գլյուկոզայի մակարդակի կայուն աճը, որը բնութագրում է նյութափոխանակության բոլոր ուղակների ընդգրկումով, անոթների տարածուն ախտարումով և դրանից բխող հիսվածքների և օրգանների բազմազան ֆունկցիոնալ խանգարումներով։ Շաքարային դիաբետը կարող է հայտնվել տարբեր ախտանիշներով, մասնարարապես առավել հաճախ դիտվում է ընդհանուր թուլություն, բերանի չորություն, ծարավի անհագ զգացում, շատա և գիշերամիզություն, կարող է լինել քաշի նվազում, ինչպես նաև մարմնի քոր։ Այս ախտանիշները լինում են տարբեր աշյանի արտահայտվածության և կարող են լինել առանձին-առանձին կամ բոլորը միասին։ Տարբերում ենք հիմնական երկու տիպեր՝ տիպ 1 և տիպ 2 շաքարային դիաբետ։ Տիպ 1-ի ժամանակ դա ինսուլին կախյալ տարբերակն է, և ունենք ինսուլինի բացարձակ անբավարարություն, և այս դեպքում հիմնականում կլինիկական ախտանիշները սկսվում են սուր, և հիվանդը մշտապես պետք է ստանա ինսուլինոթերապիա։ Այն հիմնականում բնորոշ է երիտասարդների և մանկական տարիքին։ Իսկ տիպ 2-ի ժամանակ մենք ունենում ենք հյուսվածքների ինսուլինի նկատմամբ զգայունության անկում։ Այս դեպքում ինսուլինը նորմալ արտադրվում է, սակայն ինչ պատճառներում մենք ունենում ենք ինսուլինակայունություն։ Տիպ 2 դիաբետը զարգանում է ավելի հասուն տարիքում, 30-ից բարձր տարիքում, և հիմնական բուժումը տրվում է ապրելակերպի փոփոխմամբ և շաքարի չեսնող դեղամիջոցներով։ Երեխաների մոտ, քանի որ ինչպես նշեցի, հիմնականում լինում է տիպ 1 շաքարային դիաբետ, այսինքն ինսուլին կանխյալ տարբերակը, սկիզբը սուր է լինում, այսինքն հիվանդության դրսևորումը և զարգացումը և կլինիկական արտահայտությունները անմիջապես են զարգանում, և եթե երեխայի մոտ անմիջապես սկսվում է բերանի չորություն, ծարավի անհագ զգացում, այդ շատ է և գիշերամիզություն է, ինչպես նաև հատկապես եթե սկսվում է սրտխառնոց, համառ փսխում, անպայման պետք է դիմել մասնագետի, քանի որ այս դեպքում կարող է սկիզբը ընդհանալ տիպ 1 դիաբետի դեպքում անմիջապես կետոացիդոզով և ընդհուպ մինչև բերել կետոացիդոզի կոմայի, այսինքն անհրաժեշտ է վաղաժամ դիմել մասնագետի, որպեսզի հնարավորինը շուտ սկսել ինսուլինոթերապիա։ Միանշանակ դիաբետով հիվանդ մայրը կարող է ունենալ առողջ երեխա։ Ըստ տվյալների, եթե ծնողներից մեկի մոտ առկա է տիպ 1 դիաբետ, ապա երեխայի մոտ դիաբետի առաջացման հավանականությունը 5-ից 8% է։ Եթե երկու ծնողների մոտ է առկա, ապա 23%։ Եթե ծնողներից մեկի մոտ առկա է տիպ 1, մյուսի մոտ տիպ 2, ապա առաջացման հավանականությունը 8-ից 10% է։ Տիպ 1 դիաբետը ընդհանուր առմամբ աուտոիմուն հիվանդություն է, և ժառանգական գործոնի դերը այդքան էլ մեծ չէ։ Իսկ տիպ 2 դիաբետի ժամանակ ժառանգական նախադրամադրվածության գործոնը զգալի մեծ է, և եթե ծնողների կամ հարազատների մոտ առկա է տիպ 2 շաքարային դիաբետ, ապա ռիսկը կրկնապատկվում է, սակայն միանշանակ դիաբետով հիվանդ մայրը կարող է ունենալ առողջ երեխա։ Ճարպակալումը հանդիսանում է տիպ 2 շաքարային դիաբետի կարևորագույն ռիսկի գործոններից մեկը։ Այն հատկապես վերաբերվում է աբդոմինալ, այսինքն որովայնային տիպի ճարպակալմանը, որն էլ նպաստում է ինսուլինի նկատմամբ կայունության զարգացմանը։ Եվ կա հետազոտություն, որով հստակ հաստատվում է, որ ճարպակալման աշճանի հետ մեկտեղ բարձրանում է շաքարային դիաբետի առաջացման ռիսկը։ Մասնավորապես, առաջին աշճանի ճարպակալման ժամանակ շաքարային դիաբետի ռիսկը կրկնապատկվում է։ Երկրորդ աշճանի ճարպակալման ժամանակ շաքարային դիաբետի ռիսկը բարձրանում է մոտ 5 անգամ, իսկ երրորդ աշյանի դեպքում 10 անգամ։ Գլյուկոզայի մակարդակը արյան մեջ անհրաժեշտ է որոշել ամեն օր, ընդ որում օրվա մեջ առնվազն 4 անգամ, քանի որ հատկապես կարևորում ենք տատանողականությունը գլյուկոզայի մակարդակի, այսինքն և քաղցածուցանիշները, և օրվա ընթացքում ուտելուց հետո առնվազն 2 ժամ անց գրանցվող ցուցանիշները։ Այդ առումով առկա են և Հայաստանում նույնպես գլյուկոզայի շարունակական մոնիտորինգի, այսպես կոչված CGMS սարքերը, Continuous Glucose Monitoring-ի սարքերը, որոնք տեղադրվելով մաշկին 24 ժամվա ընթացքում ապահովում են մշտադիտարկում, և դա մեզ թույլ է տալիս ավելի ճկուն տվյալ պացիենտի համար ընդգրկել շաքարի չեսնող հաբի կամ ինսուլինի տեղաչափերը։
Իհարկե այո, շաքարային դիաբետը բուժվում է։ Շատ կարևորվում է շաքարային դիաբետի բուժման դեպքում ապրելակերպի պահպանումը, առողջ ապրելակերպը, սննդակերպի պահպանումը, ճիշտ ֆիզիկական ակտիվությունը, քանի որ ֆիզիկական ակտիվությունը շաբաթական առնվազն 150 րոպե եւ ավելի միջինից բարձր ակտիվությունը նույնպես կարևոր դեր է կատարում այն նշված ինսուլինակայունության, հատկապես տիպ 2 դիաբետի դեպքում շաքարի մակարդակի կարգավորման հարցում։ Դեղամիջոցների ժամանակին եւ ճշգրիտ ընդունումը։ Ճշգրիտ ժամանակին կատարված պարբերաբար զննումները թույլ են տալիս բուժել շաքարային դիաբետը, կանխել շաքարային դիաբետի բարդությունների զարգացումը եւ նույնիսկ կարող ենք ուշացնել շաքարային դիաբետի զարգացումը, եթե հայտնաբերվել է այն նախադիաբետի փուլում եւ կատարվող արդեն ապրելակերպի փոփոխման մենք կարող ենք կանխել հենց հիվանդության զարգացումը։ Մի զբաղվեք ինքնաբուժմամբ։ Առավել կարևորը ժամանակին դիմել մասնագետին։ Տիպ 1 դիաբետի ժամանակ անմիջապես հիվանդության հայտնաբերման դեպքում անհրաժեշտ է անմիջապես մասնագետին դիմել եւ չխուսափել ինսուլինոթերապիայից։ Տիպ 2 դիաբետի դեպքում նույնպես ապրելակերպի փոփոխությունը եւ ճշգրիտ շաքարի չեսնող հաբերի ընդունումը մեր բուժման գրավականն է։